Գյումրիում, Վանաձորում, Վայքում ու Ջերմուկում համայնքի ղեկավարի պաշտոնակատարներ են նշանակվել կարճ ժամկետով։ Վարչապետի որոշումն է, այս համայնքներում ներածել են գործող ղեկավարների և ավականու լիազորությունների ժամկետները և առաջիկայում համամասնական ընտրակարգով ընտրություններ են տեղի ունենալու։ Մինչ այդ համայնքներն ավականի չեն ունենա, որոշումներ չեն կայացվի։ Այսօր երեք մարզերի ղեկավարները համայնքապետարանների աշխատակազմերին են ներկայացրել վարչապետի նշանակած պաշտոնակատարներին։ Գյումրիում նշանակվել է Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Ալբերտ Մարկարյանը։ Նա այսօր աշխատակազմի մի քանի անդամների ու լրագրողների հետ հանդիպմանն ասաց, երկու օր առաջ է մարզպետից ստացել համայնքի ղեկավարի պաշտոնը կարճ ժամանակով ստանձնելու առաջարկը։ Համաձայնել է, այսօր էլ իր արդեն նախկին աշխատանքից ազատվելու դիմում է գրել ու անցել նոր պարտականությունների կատարմանը։ Աշխատելու ենք կարճ ժամանակահատվածում շարունակել համայնքի քաղաքապետարանի բնականոն գործունեությունը։ Եթե Գյումրիում նորանշանակ պաշտոնակատարը փոքրաթիվ աշխատակիցների ներկայացվեց, ապա Վանաձորում ավելի ընդլայնված հանդիպում էր։ Լոռու մարզպետ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Արամ Խաչատրյանն իր կուսակցին ներկայացնելիս աշխատակազմին կոչ արեց թեև ու թիկունք լինել նրան այս կարճ ժամանակում։ Վանի Կոհանյանը Վանաձորի թիվ 3 պոլիկլինիկայի տնօրենն էր, իսկ 44-օրյա պատերազմից հետո ընդամենը մի քանի ամսով քաղաքացիական պայմանագրի ցուցակով падգամավոր դարձավ։ Մարզպետն այսօր շեշտեց, որ Վանի Կոհանյանն առաջիկա ընտրություններում կուսակցության թեկնածուն չի լինի։ Սա նաև հնարավորություն է ընձեռում բոլոր մասնակիցներին, որպեսզի մասնակցեն և հնարավորություն ստեղծվի, որ հավասար պայմաններում միմյանց դեմ պայքարեն։ Աշխատակազմի ղեկավար Արթուր Օհանյանն էլ հորդորեց համայնքային ծառայողի պարտականությունները կատարելիս լինել ավելի պատրաստական ու աչալուրջ։ Նախընտրական ընթացն ու քաղաքական վայրի վերումները չպետք է որևէ ազդեցություն ունենան ձեր աշխատանքի վրա, ասաց։ Իսկ նորանշանակ պաշտոնակատարն աշխատակիցներին ուղղված խոսքում համախմբման կոչ արեց։ Ինչպես իմ գործունեության ողջ ընթացքում, այսօր ևս ես համախմբման կոչ եմ անում, վստահ լինելով, որ միայն այսպես կկարողանանք լուծել բոլոր խնդիրները, և այդ ճանապարհին ես եմ ձեզ հետ, իմ թիմն է ձեզ հետ, և անվերապահորեն հավատում ենք մեր երազանքներին և գալիքին։ Շնորհակալ եմ բոլորիցդ ի գործ։ Ավելի ուշ ազատությանն ասաց, իր անելիքն այս կարճ ժամանակահատվածում պետք է համայնքապետարանի անցնցում աշխատանքն ապահովելը լինի։ Մեր հիմնական նպատակը այս ընթացքում անցնցում ժամանակահատվածը անցնելը, համայնքապետարանի բնական գործունեությունը չխաթարելը, իսկ որոշակի լիազորությունների շրջանակներում կգործենք այսքանը։ Այսօր ոչ Գյումրիում, ոչ էլ Վանաձորում արդեն պաշտոնաթող համայնքապետերը չէին մասնակցում աշխատակազմի հետ հանդիպմանը։ Գյումրիի դեպքում նախկին համայնքապետ Սամվել Բալասանյանն արդեն 2 ամիս արտերկրում է, հայտարարել է, որ բուժման նպատակով է մեկնել։ Իսկ Վանաձորի համայնքապետ Մամիկոն Ասլանյանը դեռ հանդիպումից առաջ ազատությանն ասած գործերով Երևան է մեկնում։ Նա դեռ օրեր առաջ ասել էր, որ մինչև ընտրություններ պաշտոնակատար նշանակելը հակասում է օրենքի պահանջներին։ Այսօր ասաց, դեռ չի որոշել կբողոքարկի վարչապետի որոշումը, թե ոչ։ Կորոշեմ, կտեսնեմ, ինչքան էներգիա, ռեսուրս, ժամանակ է պետք այդ գործողությունների համար, նոր կորոշեմ, ինչպես առաջնորդվել։ Կարող եմ ենթադրել, որ չի բացառվում, որ կբողոքարկեք վարչապետի որոշումը։ Ես ինքս արերևույթ տեսել եմ, այն ինչը որ ինչի մասի բացատրել եմ, հիմա կհասկանանք այդ բողոքարկումը ինչ կտա, ինչ չի տա։ Ես եմ գործող քաղաքապետ, միջև այսօր առավոտը այդ շատ հաճելի պրոցեսի որոշում բողոքարկել, ամեն դեպքում ցանոթացել կանեմ որոշում։ Նշանակումներն անելիս վարչապետն առաջնորդվել է տեղական ինքնակառավարման մասին օրենքի 27-րդ հոդվածով, ըստ որի համայնքի ղեկավարի լիազորությունների ժամկետը լրանալու դեպքում պաշտոնակատարներն են ղեկավարում համայնքը մինչև նոր ընտրություններ։ Վարչապետի որոշմամբ մինչև դեկտեմբերի 5-ի ընտրություններ համայնքի ղեկավարի պաշտոնակատարներ են նշանակվել նաև Վայոց ձորի մարզի Վայք և Ջերմուկ քաղաքներում։